Ներկայացման իրավունքով ժառանգությունը մինչև ժառանգության բացումը մահացած ըստ օրենքի ժառանգի բաժնի ժառանգումն է նրա երեխաների կողմից։ Ներկայացման իրավունքով ժառանգող ժառանգների միջև ժառանգությունը բաշխվում է հավասարապես։ Ժառանգատուի թոռները ներկայացման իրավունքով ժառանգում են որպես առաջին հերթի ժառանգներ։ Ժառանգատուի եղբայրների եւ քույրերի երեխաները ներկայացման իրավունքով ժառանգում են որպես երկրորդ հերթի ժառանգներ։ Ժառանգատուի հոր եղբայրների եւ հորաքույրների ու քեռիների եւ մորաքույրների երեխաները ներկայացման իրավունքով ժառանգում են որպես 4-րդ հերթի ժառանգներ։ Ներկայացման իրավունքով չեն կարող ժառանգել ժառանգությունից մեկուսացված կամ ժառանգատուի կողմից ժառանգությունից զրկված ըստ օրենքի ժառանգի երեխաները։